Բերնույթ բադվիրանը նոր բադվիրանն է, որ պիտի սկսենք 39-րդ բադվիրանն է, որ գսերդենք։ Երբեք չէի խորաց, որ աշճապ երգային պիտի թիմանանք, բայց թիմացանք։ Ուրեմն շարունակենք, եւ այս բադվիրանը գսե Մատթեոս 22:37-ը. Սիրե դերը քո Աստվածդ ամբողջ սրտովդ, ամբողջ անձովդ ու ամբողջ միտքովդ։ Սիրե քո դեր Աստվածդ։ Այս է մեր բադվիրանը, եւ այս առաջին մասին վրա պիտի կենտրոնանանք, սիրել քու դեր Աստվածդ, եւ դեր գամի հաջորդ շաբաթներուն պիտի նայենք, թե ինչպես սրտով, մտքով եւ ամբողջ անձովդ կգնաս դերը սիրել։ Երբ որ Հիսուս խոսեցավ այս պատվիրանի մասին, ասավ, թե առաջին եւ ամենամեծ պատվիրանը այս է, որ սիրեք ու դեր Աստվածդ։ Պետք է մարդ սիրե իր դեր Աստվածը, առաջին մեծ պատվիրանը։ Եվ ասոր գողքին ասավ երկրորդը, ասոր նման սիրեք ու ընկերդ քու անձիպես։ Եվ ուրիշ տեղ նա Հիսուս ասավ, ասոնցե մեծ ուրիշ պատվիրան չի գա։ Ուրեմն այս փոլոր բադվիրանները, որ մենք ունենք Սուրբ Գիրքի մեջ, ցևով մը գախյալ են այս երկու բադվիրաններեն՝ սիրել Աստված, սիրել քունգերդ։ Եթե այդ երկուքը հասկնանք եւ գադարենք, պիտի կարենանք նաեւ ունել միս փոլոր բադվիրանները, որովհետեւ այդ միս փոլոր բադվիրանները գաված են այս առաջին երկուքեն։ Այս առաջին երկուքը եթե գադարենք շիդակ, միսերը թյուրին կդառնան գադարելու։ Եվ Հիսուս հաստատեց ասելով, այս երկու պատվիրաններեն գախյալ է բոլոր օրենքը եւ մարգարեությունը։ Այսինքն, եթե մեկը այս երկու պատվիրանները հասկանալու ուլա, պիտի կարենա բոլոր Սուրբ Գիրքի մեջ ինչ որ գրված է, հստակորեն հասկանալ եւ բացադրել եւ լուսապանվել շիդակ ուղությամբ եւ շիդակ քայլեր առնելով պիտի կործածես Սուրբ Գիրքը Աստուծո Փառքին համար եւ հոգեոր կյանքի մեր հառաջացման համար։ Ինչս էլ է զաստված սիրել, ճշմարտորեն Աստծո սիրել։ Մենք շատ օրեր, երբ որ եկեղեցի գերտանք կամ թե ռադիոյի վրա կամ ինչ որ լա երկեր գլսենք, հոգևոր ուր գսե Հիսուս քեզ գսիրեմ, հայրը գսիրեմ քեզ, մենք երբ ունենք որ երրորդությունը գիշե, երեքին էլ գսե գսիրեմ քեզ, գսիրեմ քեզ, գսիրեմ քեզ, շատ աղեք, եթե այդպես երկենք, բայց իրապես ճշմարտության մեջ կսիրենք Աստծո, որովհետև խոսքը մեկ բան է եւ գադարելը ուրիշ բան։ Աստծո սիրել առաջին կնշանակե իր շնորհքին թիմած մենք նվիրենք մեր ամեն սկացումները, ամեն խորհուրդները, մեր կամքը եւ մեր զորությունը Հայր Աստծո իրեն եւ ամեն այն բաներում, որ իրեն սրդին հաջելի են։ Եթե այս չենք կնարնել, ոչ մեկ դեղ գնանք երթալ ասկե անդհերու։ Միս փոլոր բաներ, որ Սուրբ Գիրքի մեջ գրված են, մեզի օգտակար չեն, եթե առաջին այս մեկը չենք կնարնել։ Այս կնշանակե, երբ որ գխոսինք մեր զորությունը, մեր խորութները, մեր սկացումները, մեր գամքը, այս փոլորը միասին տնելով կնանք սել, թե մեր էյությունը, կներգացնաս մեր էյությունը, որ պետք է մենք Աստուծո հանցնենք, Աստուծո նվիրենք եւ որոշել, որ մեր ցանկերը պիտի ապրենք իրեն համար եւ մինչեւ նույնիսկ մեր ցանկերը պիտի տնենք իրեն համար, մեր ցանկերը պիտի տանք բարձրապես Աստուծո համար եւ Աստուծո թակավորության հառաջման համար, որովհետեւ Հիսուս ուրիշ տեղ նա լսավ, ասկե մեծ ավելի սեր չկա, որ անձը իր ցանկը գտնե իր ընկերին համար։ Ուրեմն կտեսնենք, որ ցանկը դալ մինչեւ կբարունակ այս սերը, որ մենք կնանք տալ Աստուծո համար, իսկ եթե կնանք Աստուծո համար դալ, պատրաստ կնանք լալ նաև դալ մեր անգերին համար, եթե իրապես կսիրենք Աստված այնպես, որ պետք է սիրենք։ Եվ ասոր գողքին պետք է մենք մեր ցանկերու մեջ քննենք եւ Երևան հանենք եւ հրաժարենք այն բոլոր մրցակցող սերերեն, որ ունինք մեր ցանկի մեջը։ Ինչս էլ գուզեմ, սեր դրամի հանդեպ, սեր աշխարհի հանդեպ, սեր մեր անձերուն հանդեպ, եւ այս երեքը ամենամեծ ճշնամիներն են մեր, որ մեր միշտ կմրցակցին Աստուծո սիրուն հետ, եւ այս բաները, որ կսիրենք, կգնանք մենք
հագոպու քրքի մեջը գսե մենք աստուծո թշնամին տարանք, եթե այս երեքեն մեկը գսիրենք, սելեթե մենք աստուծո թշնամին ենք։ Եվ բիդի ամենք դալ հիմա իմ հետ համաձայնիկ, որ այս տեսակ սեր ունենալը դժվար բան է, եւ գամա եւ կասկած չգա այսօր մասին։ Մեր մարդկային դգարություններու մեջ մենք ինչպես արդյոք կարելի է աստուծո այս տեսակ սիրով սիրենք։ Եվ պատասխան այս է, որ միակ ձևը, որ մենք կնանք աստուծո այսպես սիրել, աստուծո Սուրբ Հոգիով է, որ մեր մեջը գաբրի։ Եվ Սուրբ Հոգին է, որ գրնա այս տեսակ սեր մեջտեղ բերել, որովհետև Սուրբ Հոգին բդուղը, բդուղները մեգը սերն է։ Եվ եթե այդ սերը պիտի ունենանք, միան Սուրբ Հոգի միջոցով է, որ մենք կրնանք ունենալ։ Եվ ինչպես այդ մեգը գրնա հարաճքալ, երբ որ Սուրբ Հոգին գիշխե մեր կյանքերը ներս, կգարավարե մեր կյանքերը, և մենք կգալենք Սուրբ Հոգին զորության մեջ։ Եվ այս ձևով մենք պիտի գրնանք հաղթել ամեն մրցակցող սերերու, որ կապ կունենան ունենալ աշխարհի հետ, մեր մարմնին հետ եւ կամ սատանային տված հրաբուրներուն հետ։ Այս է ծիրներ Սուրբ Հոգին տված սիրով, վե որ մենք պիտի գնանք հաղթել մեզ բոլոր մրցակցող սերերուն։ Ինչպես կգնանք այս փորձառություն ունենալ, այս զորությունը մեր յանքի մեջ սիրելու աստուծո այս տեսակ սիրով, այս կարողությունը սիրելու սիրներ սիրելու բարձրությունն է մեր փորձված սիրույն։ Ինչպես բացադրեմ, սերմը, որ փորձված չէ, պարզապես խոստում մնե։ Եթե դու դիգնոջդ կամ ամուսնիդ կսես, կսիրեմ քեզի, շատ աղեք, խոստում մնե, որ գսես քեզի կսիրեմ եւ պիտի սիրեմ։ Բայց երբ որ դերին քա սիրելու զողությունը պետք է ունել, հոնե որ գպաստվի, թե իրապես կսիրես ամուսնուիդ կամ զավգիդ, որում որ ըլլա, որ գսես կսիրես։ Իսուսի աշակերտներուն բարակային, ամենալսին, այո դեր, մենք քեզի գսիրենք, եւ ինչ պատահեցավ, երբ որ իրենց սերը փորձվեցավ, կտեսնենք, որ բոլորնալ ուրացան զինքը եւ փախան խաչելության այդ գիշերը, երբ ծերպակալվեցավ Իսուս։ Պետրոսը, որ ամենամեծ խոսողն էր, ասավ. Ով դեր քեզի հետ մինչեւ խաչնագերտամ, քեզի համար գմերնիմ, բայց երբ որ դեղը եկավ, ախինը իրեն հարցուց, թե թունալ իրեն հետ չէիր, ինքը ուրացավ Իսուսը երեք անգամ, և կտեսնենք, որ ինչպես սեր երբ փորձվեցավ, իրական մեջտեղ չեգավ, թուրս չելավ այդ փարերը, և կորզնական իրարու հետ չկալեցին։ Ուրեմն աստծո խոսքը գսե Ռոմայցիս 5:3-ին, որ փորձվելով է, որ մեր սերը գադարելության գահաստի, կգադարելա կորձվի։ Նայցեք ինչ կսե Ռոմայցիս 5:3-ը. Դարաբանքը գիրակորձե համբերություն, համբերությունը փորձառություն, եւ փորձառությունը հույս, եւ հույսը ամոթարարչներ, որովհետեւ աստուծո սերը մեր սիրտերու մեջ սփռված է Սուրբ Հոգի միջոցով, որ դրվեցավ մեզի։ Ադոր համար Հագոպոս Արաքյալն իր գրքի մեջ կսե, երբ որ փորձվիք, օդար փամիս է բեք հալ ուրախացեք կսե, որ գործվիք։ Եվ այս փորձվիլը մեզի գտեսնենք ուր գդանի։ Փորձվիլը մեր սիրույն գադարելա կործման գասցն է, որտեղ գսե աստուծո սերը ձեր սրտերու մեջ սփռված է Սուրբ Հոգի միջոցով, որ դրվեցավ մեզի։ Եվ պետք է մեր սերը փորձվի, որպեսի իր զորությունը մեջտեղ կա կամ Երևան ելը եւ հայտնի ըլլա։ Երբ որ աստված կփորձե մեր սերը, մեզի փորձարգութենը մգանցնե, որբեսի հայտնի լաթե արդյոք մրցագիտ սերեր կան մեր եւ իրեն մեջ ունեցած սիրույն։ Այս մեգը շատ հաշիվնուս չի կար, երբ որ մեզի բադահի, բայց դերը ստիված է այդպես ունել, որբեսի մեր սերը փաստվի, թե իրաբես մեզի ինքը գիտե մեր սերը ինչպես է իրեն անդեմ, մեզի գուզեցուցնել, թե որ ինչ տեսակ սեր ունինք իրեն անդեմ, արդյոք փարերով սերեն, ոչ թե իրական սերեն։ Եվ մենք սիրելներ աստուծո հետ ուխտի հարաբերության մեջ ենք։ Երբ որ մեկը գաբաշխարը բերստին ծնունդ կունենա, խոստովանի իր մեղքերը, եւ աստուծո արչեւ ուխտ կնե, կսե գուզեմ այլևս թուն իմ դերս լաս, եւ գուզեմ քեզի հնազանդիլ, քեզ մով քալել, եւ
կուզեմ քեզի ծառայել։ Եվ ասի գա ուխտ մը գկադարե։ Եվ 5 նոր գդագարանն որ գսենք շնորհքի ուխտը որ Հիսուս ըրավ իր աշխարհ քալով խաչի վրա մերնելով եւ իր արյունը թափեց որպեսի ամեն ով որ հավատա փրկվի նոր գդագարան ինքնին սել է նոր ուխտ։ Ուրեմն Հիսուս նոր ուխտ մը գնքեց բոլոր անոնց որոնք իրեն հավատան որպեսի փրկվին։ Ինչպես 5 դագարանի մեջը 5 դագարանal գրեցե 5 ուխտ, անալ օրենքի ուխտներ, որ Իսրայելի ժողովրդին է Աստված ծրավ։ Եվ գտեսնենք, որ այս ուխտի հարաբերությունը, ինչպես ամուսնության հարաբերությունը, ասկե մի քանի ամիսներ առաջ սերդեցինք, թե ամուսնությունն ալ ուխտ մնե, եւ ուխտը որ լար չեր գնար գդրվել, եւ ադոր գողքին ուխտի մեջը, եթե սիրո հետ գաբունի, ոչ մեկ ուրիշ մրցակցություն թույլ դեպի դվությունը լավոյ մեկ մրցակցող ուրիշ սերի, ինչպես ամուսնության մեջ, եթե ուրիշ անցերու այդ երկուքը որ ուխտի մեջ մտածեն ամուսնության, եթե ուրիշ մեկում հետ սեր ունին, այդ ուխտը գգոդրվի եւ անգարելի է որ այդ ուխտը շարնակվի եւ ադոր համար մեծ հարցեր գելեն ամուսնություններու մեջ։ Եվ ճիշտ նույնպես Աստված Իսրայելի ժողովրդին ա լսավ թուք բորնուկությունների կսա, որովհետև ուրիշ բաներ սիրեցիք, եւ ադիգա դեսանք թե ինչպես Աստված իրենց բաճեց ադոր համար եւ քերության կացին եւ իրենց երգիրը կորսնցուցին։ Ուրեմն ուխտի այս սիրո հարաբերությունը ուխտը որ ունինք մենք Աստուծո հետ, թույլտվություն չդար ոչ մեկ ուրիշ սիրո։ Եվ Աստված այս ընելու համար միշտ մեզի գործե այն բաներով, որ մենք շատ կփայփայենք, շատ կսիրենք, որոնք կնան մրցակցիլ մեր ունեցած սիրուն հետ, որ ունինք իրեն հանդեպ։ Եվ ասիգա հստականալու համար ձեզ օրինակ մտամ Աբրահամի համար։ Գիշեք Աբրահամ 100 դարեկան էր, երբ որ իր առաջին զավակ ունեցավ, որ Աստված խոստացած էր Իսահակը, եւ ցածրեք, որ Աբրահամը շատ կսիրեր Իսահակը, որովհետեւ խոստացյալ զավակն էր, բայց Աստված ինչ ճրավ, ասավ Աբրահամ, կուզեմ որ զոհես քո զավակդ Իսահակը ինձի համար։ Եվ Աբրահամ այս քնությունն անցավ, այս փորձարկությունն անցավ, որովհետև իր զավակը դարավ զոհելու եւ ցցուց թե ինքը Աստուծո ավելի գսիրեր։ Եվ Անգևերջ կգարտանք ծննդոց 22:16-18-ի մեջ գսե, որովհետև այս բանը ըրիր ու ինձի համար քումեք հադիկ որդի չխնայեցիր, քեզ օրտնելով պիտի հորտնեմ ու քո սերունդդ երկինքի աստղերուն ու ծովեզերքը եղող ավազին ես։ Ու երկրի բոլոր ասկերը քո սերունդովդ պիտի օրտնվին, որովհետև իմ ցայնիս ագանջ թրիր։ Եվ նույն բանը կտեսնենք հոբի հետ, հոբի ցանկի մեջ, երբ որ Աստված փորձեց հոբը, թե արդյոք իր մե ավելի մեծ սեր ուներ ոյ մեկ բանի, եւ իր մե արաբ իր զավակները, իր ստացվածքը, իր առողջությունը, բայց այս բոլորին դիմաց կգարտանք հոբ 13:15-ի մեջ, հոբին չսավ, թեև անիգազիս սպանե, ես անոր բիդի հուսամ։ Ինչ խորունք սեր կտեսնեք, Աստված արդոնեց, որ սատանան ամեն բանի տպնա, հոբի ունեցածներուն ամեն ինչին տպնա, մինչև նույնիսկ իր առողջության, բայց այս բոլորին դիմաց հոբսավ, թեև անիգազիս սպանե, ես անոր բիդի հուսամ։ Արդյոք մենք այս տեսակ սեր ունենք Աստուծո հանդեպ։ Եվ այս բոլորին դիմաց կգարտ ինչ որ գարտացինք այս երկու օրինակներն Աբրահամի եւ Հոբի նոր գդագարանի մեջ ալ օրինակներ գա, ժամանակ չեմ ուզեր անցնել, բայց կտեսնենք որ Աստված այս բոլորին դիմաց, երբ որ հավատացյալ մը իր սերը կփաստե Աստուծո եւ գցուցնե թե իրապես Աստված առաջին դերը գտնվի իր ցանկի մեջը, Աստված այդ անցին բարաբի այդ փորձություններն անցնել չդար մեր հաշիվով, բարաբի գսենք, եթե բարաբի չարչարվեցա, բարաբի ասանք եղավ, բարաբի բարապանչիկա, Աստված երբ որ գործե եւ մեګه ընդիր գտնվի իր սիրի մեջը, Աստված պատրաստ է այդ ուխտի հարաբերության համար
որ մենք ունենք իր որդուն Իսուս Քրիստոսի հետ մեզի վարձադրե։ Եվ Աստված կուզե բոլոր աշխարհիցն էլ թե ինչ կգնա անել ինքը բոլոր զինք սիրողներուն։ Եվ գծուցնե շուրջներուն թե ինչպես ինքը գործնե անոնց որ իրեն շատ կսիրե։ Բոլոր սրդով, մտքով, հոգիով եւ զորությունով։ Եվ նայեցեք առաջին Կորինթացիս 2-ին ինչ կսե։ Ասիգա Աստուծո խոսն է, Պողոս Արաքյալի կրածը, որ գսե, աչք չէ դեսեր, ագանջ չէ լսեր, ոչ ալ մարդու սիրդին մեջ մտեր են այն բաները, որ Աստված պատրաստած է զինք սիրողներուն։ Լավ շատիր եղաք, այս բոլոր բաները, որ միտք չէ դես, միտք չի գնար ըմբռնել գսե, աչք չէ դեսած, մարդու սրդի մեջ մտեր չեն մտեր գսե, այս բոլորը պատրաստված են բոլոր անոնց, որ Աստուծո կսիրեն։ Եվ մեզի ուրիշ հանրաձանոթ համար մնալ գա Ռոմայցիս 8:28-ը, որ գսե, նաև գիտենք, թե բոլոր բաները բարին կործագից կլան, անոնց որ կսիրեն Աստված, անոնց որ կանչված են իր առաջադրության համաձայն։ Անգամ եւս այս բոլոր բաները բարի կործագից կլան, որոնց համար, անոնք որ Աստված կսիրեն, բոլոր անոնց որ կսիրեն Աստված։ Ասիգա շատ հստակ է։ Եվ վերջին Պողոս Արաքյալը Եփեսացիներուն գրել 3-րդ գլխում 19:22 համար մեջ կսե, «Քիտնալ Քրիստոսի սերը, որ քիդութենեն քերազանց է, անփածադրելի է սիրելներ Քրիստոսի սերը»։ Եվ այդ գսե, «Որբեսի լեցվիկ Աստուծո ամբողջ լիությամբ»։ Ուրեմն, անոր որ կարող է քերազանցորեն ավելի ունել, քան ամեն ինչ որ մենք կխնդրենք կամ կմբռնենք, այն զորության համեմատ, որ կներկործե մեր մեջ իրեն փառք։ Սիրելներ, այդ զորությունը մենք այսօր գնանք ունենալ, երբ որ սիրենք Աստված։ Աստված, որ ինքը սեր է, այդ սերը գուզե մեզիալ փոխանցել, որպեսզի մենք կարենանք իրեն նմանողները լալ, իրեն թակավորության համար կործածվել եւ անել այն ինչ որ ինքը գուզե, որուն դիմաց ինչպես կարդացինք, Աստված փարիկներ պատրաստած է արադորեն, եւ մեր մտքերուն ինչ չեն գնար երևակայել այն փարիկներ, որ Աստված պատրաստած է։ Բարձրապես մենք պետք ունենք, որ մեր Աստված մեր դերը սիրենք մեր բոլոր սրտով։ Ամեն։